Բարև ձեզ, Տիկին Ջուլհակյան, տեսել եք այս եռագլխիկների անմեղսունակ մարտագլխիկները ինչ նոր սուտ են տարածում։ Տեսել եմ եւ բնականաբար բնավ չեմ զարմացել, որովհետեւ ճշմարիտ խոսք մարտագլխիկներից սպասել հնարավոր չէ, հերթական սուտն է եւ այդ հանգամանքի սուտ լինելը մենք կապացուցենք հիմա։ Ուրեմն այս անմեղսունակները պնդում են, թե 26/7 տեղամասում, որը Ծաղկաձոր համայնքի Մեղրաձոր գյուղն է, որտեղ ընտրություններին մասնակցել է 1268 հոգի, ԿՊ-ն իբր ստացել է 0 ձայն, ու բայց ԿՀՀ-ում բացակացվել 717։ Ճիշտ է, Տիկին Ջուլհակյան։ Ճիշտ է, եւ արձանագրությունից քաղվածքը, որը նաեւ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքում է տեղադրված, մենք կտեղադրենք այս տեսանյութի տակ։ Հա, դուք այն հիմա տեսնում եք արդեն ձեր էկրաններին, իսկ այս անմեղսունակներին, ով որ համոզել է, որ իրանք կարան իրանց դեմքին ավանակի այսպես կերպարանք քաշելով պնդեն, թե 1268 ընտրող ունեցող Մեղրաձոր գյուղում ԿՊ-ն ստացել է ոչ թե 717, այլ 0 ձայն, ես մաղթում եմ, որ խոտը նրանց համար միշտ կանաչ լինի։